Շնորհակալություն, հարգարժան խորհրդարան, ձեր քննարկմանը ներկայացվում պետական կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ մի շարք երկու այլ օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը ըստ էության սրանք հանդիսանում են մեկ փաթեթ։ Պետական կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված է կենսաթոշակը վճարելու հետ կապված կարգը, ուրեմն մասնավորապես նշված է, որ կենսաթոշակը կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ եղանակով քաղաքացու ընտրությամբ։ Որպեսզի պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, կենսաթոշակի կանխիկ վճարումը դա կենսաթոշակի գումարի փոխանցումն է արձերն անձամբ կենսաթոշակառուին կամ այլ կերպ ասած այն վճարումներն է, որոնք իրականացնում են Հայփոստի միջոցով այսօր, այսինքն երբ հոստատարը կենսաթոշակի գումարը ֆիզիկապես անձի բնակության վայրում փոխանցում է ուրեմն կենսաթոշակառուին, իսկ կենսաթոշակի անկանխիկ վճարումը դա կենսաթոշակի գումարի փոխանցումն է քաղաքացու բանկային հաշվի համարին, եւ նորից կրկնեմ, որ գործող օրենսդրությամբ անձը հնարավորություն ունի ընտրություն կատարելու կենսաթոշակի վճարման եղանակի համար։ Նաև նշեմ, որ կենսաթոշակների վճարման անկանխիկ եղանակը ներդրվել է 2011 թվականից, եւ որպիսի այսպես հա պարզինի, թե ինչի մասին է խոսքը, մենք 2011-ին անկանխիկ եղանակով կամ բանկային համակարգի միջոցով կենսաթոշակը վճարել ենք, ուրեմն վճարել ենք շուրջ գումարի 10%-ը, ընդհանուր կենսաթոշակառուներին տրամադրվող գումարների 10%-ն ենք վճարել կանխիկ եղանակով, կամ ընդհանուր 195 շուրջ 200 միլիարդ դրամից մոտավորապես 20 միլիարդ դրամ, իսկ արդեն 2020 թվականի մարտ ամսվա դրությամբ անկանխիկ եղանակով արդեն իսկ վճարում ենք գումարների ընդհանուր 53%-ը, այսինքն այսպես ասենք, հա, էվոլյուցիոն ճանապարհով կենսաթոշակների ուրեմն անկախի եղանակով վճարվող կենսաթոշակների տեսակարարքը շիրը ընդհանուրի մեջ աճել է, ինչը նշանակում է քաղաքացու տեսանկյունից նախ եւ առաջ հարմարավետություն, իսկ պետության տեսանկյունից նախ եւ առաջ կենսաթոշակների վճարման գործընթացի թափանցիկություն եւ նաեւ համապատասխան ֆինանսական միջոցների խնայողություն, ինչի մասին է խոսքը, խոսքը նրա մասին է, որ կենսաթոշակների կանխիկ վճարումը անհամեմատ ավելի թանկարժեք է կամ թանկ է պետության վրա նստում, քան անկանխիկ վճարումը։ Եվ թվերի լեզվով եթե խոսենք, 2019 թվականին մենք կենսաթոշակների կանխիկ վճարման վրա ծախսել ենք մոտավորապես 1 միլիարդ 400 միլիոն դրամ, իսկ անկանխիկ վճարման վրա ծախսել ենք մոտավորապես 75 միլիոն դրամ, այսինքն այնտեղ 1.4 միլիարդ, այստեղ մոտավորապես 75 միլիոն, դա այն դեպքում, երբ գրեթե ասացի վճարվող կանխիկ եւ անկանխիկ եղանակով վճարվող գումարների տեսակարարքը շիրը գրեթե հավասար է։ Եվ ահա ներկայացվող նախագծով կամ ներկայացվող փաթեթով առաջարկվում է ամբողջությամբ անցում կատարել կենսաթոշակների վճարման կանխի անկանխիկ եղանակի, այսինքն կենսաթոշակը նախատեսում է վճարել բացառապես անկանխիկ եղանակով։ Իհարկե օրենքով սահմանված են որոշակի ուրեմն առանձնահատկություններ առանձին կատեգորիայի անձանց համար, հիմնականում սահմանված է, որ եթե կենսաթոշակառուի տարիքը լրացել է 75 տարին կենսաթոշակառուի կամ կենսաթոշակառուն առաջին կամ երկրորդ խմբի հաշման դամ է կամ այլ կերպ ասած քաղաքացին ունի շարժունակության խնդիր, ապա նրա դիմումի հիման վրա կենսաթոշակը կարող է վճարել կանխիկ կամ անկանխիկ եղանակով։ Միաժամանակ հաշվի առնելով բանկային ենթակառուցվածքի հասանելիությունը հանրապետության տարածքում, կառավարությունն առաջարկում է անցման փուլային տարբերակ, իմաստնավորի առաջարկվում է առաջին փուլում այս կանոնը տարածել Երևան, Գյումրի եւ Վանաձոր քաղաքներում, այսինքն մեծ քաղաքներում, դա 2020 թվականի հուլիսի 1-ից է նախատեսվում, դրանից հետո աստիճանաբար անցումը կկատարվի մնացած քաղաքներում եւ քաղաքներում, մեծ գյուղերում, եւ 23 թվականից արդեն այն գյուղական բնակավայրերում, որտեղ կա 1000-ից պակաս բնակիչներ։ Այս անցումային փուլի տրամաբանությունը պայմանավորված է այն հանգամանքով, նորից ասեմ, որ բանկային ենթակառուցվածքի հասանելիության խնդիր մենք գիտենք, որ առանձին գյուղերում ունենք, եւ այս ժամանակը ըստ էության տրված է նրա համար, որպիսի համապատասխան բանկերը կամ համապատասխան քայլեր ձեռնարկեն իրենց ենթակառուցվածքները զարգացնելու եւ գյուղական բնակավայրի մեր հայրենակիցներին եւս համապատասխան ծառայությունները հասանելի դարձնելու համար։ Այսքանը, մնացածը երևի հարցու պատասխանի ռեժիմով կփորձենք։
հիմնական զեկուցողին հարցերով դիմելու համար հերթագրում։